Հրապարակ թերթագրում է. Փաշինյան իրավունք չունի ներկայիս կարգավիճակում նախարար կամ նախարարի ժամանակավոր պաշտոնակատար նշանակել, քանի որ ինքն էլ է ժամանակավոր պաշտոնակատար։ Սահմանադրության 153-րդ հոդվածն ասում է, կառավարությունը կազմավորվում է վարչապետ նշանակվելուց հետո 15-օրյա ժամկետում։ Իր նշանակումից հետո վարչապետը 5-օրյա ժամկետում նախագահին առաջարկում է փոխվարչապետների և նախարարների թեկնածուներին։ Նախագահը 3-օրյա ժամկետում կամ նշանակում է փոխվարչապետներին և նախարարներին կամ դիմում սահմանադրական դատարան։ Հավանաբար ավելի ուշ գիտակցեցին, և օրվա վերջին Արշակ Կարապետյանը նշանակվեց պաշտպանության նախարարի առաջին տեղակալ, գրում է թերթը։ Իրավունքի տեղեկություններով լուրջ փոփոխություններ են սպասվում Պաշտպանության նախարարությունում։ Զինված ուժերի գլխավոր շտաբը միավորվելու է Պաշտպանության նախարարության հետ։ Արդյունքում նախարարության շուրջ 3000-ի հասնող աշխատակիցներից ուղիղ կեսին սպասվում է կրճատում, գրում է թերթը։ Հրապարակ թերթը գրում է. Մի քանի օր առաջ նախագահ Արմեն Սարգսյանի հրամանագրով Դյունիկ Աղաջանյանը հետ կանչվեց Ինդոնեզիայում, Մալազիայում և Սինգապուրում Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպանի պաշտոնից։ Այս հետ կանչը ոմանց զարմանք պատճառեց, քանի որ Աղաջանյանը 1992 թվականից արտաքին գործերի համակարգում է, փորձառու և հմուտ դիվանագետ է համարվում։ Նրա հետ կանչը տարածիորեն մի քանի օրվա մեջ է որոշվել։ ՀՀ դեսպանները փակ չաթ ունեն, որտեղ շփվում է միմյանց հետ։ Այս չաթում պատերազմից հետո բուրըն քննարկումներ են ընթացել, և Դյունիկ Աղաջանյանը մեղադրել է գործընկերներին, տղամարդ դեսպաններին լռելու, հայրենիքին դավաճանելու, իրենց ընդվզումը չհայտնելու համար։ Թեթի տեղեկություններով ինչ-որ մեկն ուշացումով մատնել է Աղաջանյանին, ԱԱԾ-ի ուշադրությունը հրավիրելով դեսպանի պահվածքի վրա և տրամադրելով չաթում ծավալված խոսակցությունը։ Դրան հաջորդել է արտգործնախարարության կադրերի բաժնի մի շարքային աշխատակցի զանգն Աղաջանյանին, թե պատրաստվեք ռոտացիայի, և տարածիորեն 2 օրվա ընթացքում դեսպանը հետ է կանչվել, գրում է թերթը։ Ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով Քաղաքացիական պայմանագրի նախընտրական ցուցակի առաջին տասնյակից խորհրդարան կգնան Լենա Նազարյանը, Ալեն Սիմոնյանը, Արփի Դավոյանը և Արսեն Թորոսյանը։ Իշխանության ցուցակի 20-րդ համար Արմեն Փամբուխչյանը կմնա ԱԻՆ-ում, հնարավոր է առաջիկայում նախարար նշանակվի։ Կառավարության աշխատակազմի նախկին ղեկավար Էդուարդ Աղաջանյանին ևս կուղարկեն խորհրդարան։ Վիլեն Գաբրելյանին, դեղերի փորձագիտական կենտրոնի ղեկավարին, ևս Փաշինյանը պատրաստվում է խորհրդարան ուղարկել։ Թերթի տեղեկություններով իշխանությունները նպատակ ունեն տեղավորել բոլոր այն անձանց, ովքեր դուրս կմնան օրենսդիր մարմնից։ Փաշինյանն իրեն հավատարիմ անձանց կտեղափոխի կառավարություն, գրում է թերթը։